Օրեր առաջ գոհարավետությանը շքեղ մեքենա է նվիրել եղբորը, թանկարժեք մեքենաներ նվիրելը կարծես գոհարի մոտ արդեն ավանդություն է դարձել։ Հայրիկին հարազատ եղբորը նույնպես ամիսներ առաջ ուրախացրել էր նման անակնկալով։ Հայտնին դիմահարդարը սիրում է այդ ամենին հանրային հնչողություն տալ և ամեն անգամ իր հետ նկարահանող մի մեծ թիմ է տանում, որպեսզի հետո ցույց տա իր միլիոնավոր հետևորդներին։ Հրապարակումից հետո շատերը մեկնաբանեցին, որ գոհարը կրկին իր PR-ը է զբաղված և բավականին բացասական արձագանքներ ստացավ։ Գոհարի եղբոր կինն էլ է արձագանքել և զարմացել, թե ինչու են մարդիկ այսքան բացասական մեկնաբանություններ են գրել։ Հետաքրքիրն այն է, որ Գոհարը հրապարակել է իրենց նամակագրությունը։